առեկցություն կետել է սանրանչի վերաբերյալ 25 օր առաջ։ Մինչ այս պահը Ավետիք Չալաբյանը չի առնեսվել իր ցուցմունքի կապակցությամբ քրեական գործով անցնող որևէ այլ անձի հետ։ Մենք վերջին դատական նիստին, որը միջնորդել էին ումն խափանման միջոցը փոխել այլ խափանման միջոցով, այդ հարցը բացատրեցինք։ Ասենք, գիտեք ինչ, արդեն 20 օր առաջ Ավետիք Չալաբյանը ցուցմունք է տվել, որտեղ այսպիսի նոր հանգամանքների մասին պնդումներ է արել։ Լավ, միթե հակասություն չեք տեսնում Ավետիք Չալաբյանի և գործամասնող մնացած վկաների ցուցմունքի մեջ։ Քնիչը շատ հստակ հայտարարեց, որ ոչ որևէ հակասություն չկա։ Այստեղ հարց։ Բա որ հակասություն չկա Ավետիք Չալաբյանի այս պնդման և քրեական գործով ուրեմն անցնող մնացած մասնակիցների ցուցմունքների վկայությունների միջև։ Բա Ավետիք Չալաբյանին բանտարկված ինչու եք պահում։ Նշանակում Ավետիք Չալաբյանի այն պնդումը, որ ուրեմն գումարի տրամադրումը բացառապես հնարավոր տրամադրումը բացառապես պետք է լիներ համապատասխան պայմանագրի հիման վրա և վճարովի աշխատանքի դիմաց, այդ պնդմանը հակասող որևէ տվյալ չունենք։ Բա որ որևէ տվյալ չունենք, այդ ինչ հիմնավոր կասկածի մասին է խոսքը։ Սա քրական գործի ուրեմն ընթացքի միակ տարօրինակությունը չի։ Ինչ Ավետիք Չալաբյանը կալանավորված է, քրական հետապնդում իրականացնող մարմինը մատնված է անգործության։ Որևէ քնչական գործողություն, գոնե էական քնչական գործողություն, որի մասին մեզ հայտնի է կամ մեր մասնակցությամբ քնչական գործողություն, բացի մեր իսկ նախաձեռնությամբ կազմակերպած հարցաքննությունից չի իրականացվում։ Մենք ստիպված ենք եղել մենք միջնորդություններ ներկայացնենք ու քննիչին հուշենք, թե քննիչի ինչ քնչական գործողություններ պիտի անի այն պայմաններում, երբ որ ուրեմն մեղադրյալը կալանավորված է։ Չէ՞ որ կալանավորման նպատակը հենց այն էր, որ քրական գործի արդյունավետությունը, քրական գործի քննության արդյունավետությունը ապահովի։ Համ քրական գործի քննություն չկա, համ էլ բնականաբար քրական գործի քննության արդյունավետություն չկա։ Մի օրինակ բերեմ։ Ավետիք Չալաբյանի մերսագրել են 2000 անձի նյութապես շարգգրելու համար, մենք միջնորդել ենք և խնդրել ենք քննիչին, որպեսզի քննիչը հարցակրնի 2000 ուսանողների։ Բնականաբար առաջին հայացքից ուրեմն խելագարության կանխավարկածին այն նմանվում է միջնորդությունը, բայց մեր միջնորդությունը ընդհանրապես շահառակությունն է այդ խելագարության կանխավարկածի շրջանակներում Չալաբյանի մերսագրված ուրեմն առարկի նկարագրության, ինչ 2000 ուսանողի մասին է խոսքը։ Մնացած միջնորդությունների մասին ավելի հանգամանալի կխոսի գործընկերես ես